Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմտյան Հայաստանի Սամոսատ Ադյամանի պատմական աղբյուրի դակ հայտնաբերված է հնագույն գարույց։ Վտանգի դակ են Արցախի ավելի քան 2000 պատմամշակութային հուշարձաններ ու ճակատագրեր։ Աշխարհը մեզ սրբազան խենթություն կսպասե, Գագիկ Կինոսյան։ Իրանական թերթի ընդրադարձ Ալիևի հայտարարության։ Ռուսաստանի և Թուրքիայի նախագահները հանդիպած են Սոչիի մեջ։ Արեմտյան Հայաստանի Արսլան Թեփեփելուրին մեջ հայտնաբերված է 3600 թվականի երկու երեխայի գմախ։ Երաշտը հարված էր Արեմտյան Հայաստանի Չլդերնի ջին։ Երևանի մեջ կայացել է «Խոսում են Թուրքիայի հայերը» քիրքի շնորհանդեսը։ Արեմտյան Հայաստանի Սամոսատ Ադյաման քաղաքին մեջ հրոմեական գայսրության օրերուն կառուցված պատմական աղբյուրի հարևանությամբ գտնվող հորին մեջ հնակետները հայտնաբերած են թերևս չբացահայտված պատմական գարույց։ Ադյամանի թանգարանի տնօրեն Մեհմեդ Ալքանը պատմած է, որ դեղի բնակիչները դեղեկացուցած են աղբյուրի դակ գտնվող գարույցի մասին։ Իր գլխավորությամբ հնեապանները սկսած են որոնման աշխատանքը և ստորգետնյա դարածքին մեջ։ Մոտ 30 մետր հեռավորության վրա հանդիպած են մեծ ցույներու, որ մեծ ետք 12 կիլոմետր մակերեսով գամարացև ձածկով գարույցի։ Ըստ տնօրենի, մանրագրգիտ ուսումնասիրություն թերևս չէ կատարված։ Նշենք, որ հրոմեական աղբյուրը ոչ միայն բավարարած է հնագույն Փերե քաղաքի ջուրի գարիկները, այլ և քարավաններու հանգստավայր հանդիսացած է։ 44-օրյա պատերազմի հետևանքով Ադրբեջանի վերահսկողության դակ անցած տարածքներուն մեջ գտնվող հայկական պատմամշակութային ժառանգությունը լուրջ վտանգի դակ է։ Ասկային ժողովի մարդու իրավունքներու պաշտպանության և հանրային հարցերու մշտական հանձնաժողովի կողմէ հրավիրված քննարկման ընթացքին հայտնած է Հայաստանի Հանրապետության մեջ Արցախի մշտական ներկայացուցիչ Սերգեյ Ղազարյանը։ Ան մանրամասնած է, որ վտանգի դակի ադրբեջանական վերահսկողության դակ անցած ավելի քան 2000 հուշարձանի ճակատագիր։ Անոնց մեջ են 13 վանական համալիր, 122 եկեղեցի, 52 ամրոց և 523 խաչքար։ Արցախի գործված տարածքներուն մեջ մնացած է 127 դպրոցական քրատարան, 12 թանգարան, ավելի քան 20,000 նմուշներով, հավելած է Հայաստանի Հանրապետության մեջ Արցախի ներկայացուցիչը։ Սերգեյ Ղազարյանի խոսքով 2020 թվականի նոյեմբերի 9-ի հրատարանի հետք եւս արձանագրված են հայկական մշակութային ժառանգության ոչնչացման ու վանդալիզմի դեպքեր, ներառյալ Շուշիի Սուրբ Ամենափրկիչ Ղազանչեցոց եւ Սուրբ Հովհաննես Մկրտիչ եկեղեցիներու թիդավորյալ թիրախավորման ու վանդալիզմի դեպքերը։ Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ, Գարի Նավանթական երգի բարի խումբի քեղարվեստական ղեկավար Գագիկ Կինոսյանը Հայաստանի անկախության 30-ամյակի գաբակցությամբ Լրակիր.am-ին տված հարցազրույցի ընթացքին մասնավորապես ասաց է. «Իրականության մենք տեսակի գրիվը բարձված ենք, որովհետև առաջին գոչվող հիմնադիր նախագահինը սկսած հայտարարեցին, որ ազգային քաղաքապարախոսությունը գեղց քաղաքական կատեգորիա է, և մենք լիարժեք չենք գիտակցիր, որ իրականության մենք չենք վաստակած այդ անկախությունը, այլ այդ հասած է մեզ, փլած է մեր վրա խորհրդային միության կողմը»։ Իրականության մենք պետք է գիտակցինք, որ ունեինք հզոր քաղաքական միտք, ազատադենչ ոգի, բայց չունեինք նույնքան հզոր քաղաքական միտք, այդ թե պատճառը, որ մենք ի սկզբանե բարդվեցանք ինքնության գրիվը, ետ կնոր բարդվեցանք այս պատերազմը։ Ես կուզեմ շնորհավորել անկախությունը վաստակած բոլոր զինվորներուն, հատկապես բոլորին, ովքեր իրենք անմահության երթը բռնած են։ Ես կուզեմ բոլորի առջև խոնարհվել, այնուհետև առանձնացնել երկու անուն, որոնց վաստակը ամենամեծն է անկախության հարցին. անկախության թրոշակագիր Մովսես Գորգիսյանն է և անկախության բանակի հրամանատար, հետաքային ազատագրական բանակի հիմնադիր և գլխավոր հրամանատար Լեոնիդ Ասկալտյանը, որը առաջինն է, որ բարձրացուց ազգային բանակ ունենալու հարցը։ Հարցազրույցի ամբողջությամբ կարող եք ընթերցել հետևյալ հղումով։ Հայաստանի Հանրապետության մեջ Իրանի դեսպանությունը Facebook-յան էջին մեջ բերում կատարած է իրանական Ջամե Ջամորա Թերթեն, որտեղ ընդրադարձած է Իլհամ Ալիևի Իրանի հասցեին հնչած մեղադրանքներուն։ Արմեն Պրեսը կներկայացնի պատասխանը ամբողջությամբ։ Ի պատասխան թուրքական Անադոլու լրատվամիջոցին տված հարցազրույցի ընթացքին Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի Իրանի դեմ հնչեցված մեղադրանքին. Ինչու 30 տարիներու ընթացքին, երբ Արցախի շրջակա տարածքները հայերու դիրաբեդության դակ էին, Իրանի հյուսիսային շրջաններուն զորավարժություններ չէին անցկացվիր, իրանական Ջամե Ջամորա Թերթը հոտված հրապարակած է, որ մեդեղադրված է մի քանի մեջբերումներ։ Հայաստանը Բաքուի և Անկարայի նման Իրանի սահմաններու նկատմամբ սին երազանքներ չունի և նման բահվածք չէ ցուցաբերած։ Հայաստանի դարբերություն Ադրբեջանի, Իսրայելի թաշնագիծը չէ,
Հայաստանը Ադրբեջանի Հանրապետության նման ադրբադագանի մեջ չէ ստեղծած վարձկան։ Անչադողականներու ցանց Հայաստանը նպատակ չունի Իրանին արևդրական ճանապարհներեն դուրս մղելու։ Իթեփ հոդվածակիրը նկատած է նաև, որ Ադրբեջանի նախագահի ոչ դիվանագիտական վարքը և Թուրքիայի լրատվամիջոցով Իրանին ուղերձղելը քաղաքացվածության նշան է։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը և Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հանդիպած են Ռուսաստանի Սոչի քաղաքին մեջ։ Ռուսաստանի Տաշնության նախագահի պաշտոնական նստավայրին մեջ կայացած հանդիպում են ետք, երկու երկիրներու առաջնորդները մանրամասն հայտարարություններ չեն կատարած։ Հանդիպում են ետք Պուտինը մասնավորապես ասաց է. Հանդիպումը շատ արդյունավետ էր և կարևոր, իսկ Էրդողանը Թվիտերի իր էջին հայտարարած է. «Իմ գործընկեր Պուտինի հետ արդյունավետ հանդիպում են ետք, մենք հերացանք Սոչիեն»։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը Ռեջեփ Թայյիփ Էրդողանի հետ հանդիպմանը ասաց է. «Հիշեցնենք, որ Արցախի հակամարտության կոդին, հրաթաթարի և փոլորազմական գործողություններով վերահսկման ռուս-թուրքական համադեպ գետրոնը կգտնվի բռնակրված ակնաշրջանին մեջ, գործնականը Արցախ-Ադրբեջան շփման կիզին»։ Փաստորեն Պուտինն ասաց, որ Արցախը Հայաստան է։ «Հիշեցնենք, որ Սոչիի մեջ հանդիպումը տեղի ունեցավ այն ժամանակ, երբ Սուրիայի Իդլիբն անկին մեջ ավելացած է լարվածությունն ու հակամարտությունները»։ Ռուսական և սուրիական ուժերը վերջին շաբաթներու ընթացքին օդային հարվածներ հասցուցած են Իդլիբի մեջ։ Հանդիպման ընթացքին երկու առաջնորդները քննարկած են Սուրիայի հարցը, Ռուսաստանի և Թուրքիայի փոխադարձ արևդրային գործունեությունը, Թուրքիա-Ռուսաստան հարաբերությունները։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային մշակութային ժառանգության ցանգին մեջ գտնվող Արեմադյան Հայաստանի Արսլան Թեփե Փլուրին մեջ կատարված վեգումներու ընթացքին օրերս հայտնաբերված են 24 ստամփարան, 6 բնակելի դուներու մնացորդներ և գարասներու մեջ հուղարկավորված երկու երեխայի գմախք, որոնք ենթադրաբար կպատկանին 3600-3700 թվականներուն։ Մալատյայի Բաթալգազի շրջանին մեջ գտնվող Արսլան Թեփե Փլուրին մեջ վեգումներն սկսած են օգոստոսին։ Արսլան Թեփե Փլուրը իր 5500-ամյա տաճարով, հայտնաբերված նիզակներով ու թուրերով լույս կսփռե պատմության վրա։ Բեղումները գիրականացնե իտալացի դոկտոր Ֆրանչեսկա Բալոսի Ռեստելի ղեկավարած հնակետներու խումբը։ Արեմդյան Հայաստանի մեծությամբ երկրորդ Չլդր լիճին երաշտահարված էր։ Լիճի ջուրի մագարտակը նվազել է 5-6 մետրով։ Ձովի մագարտակեն 1959 մետր բարձրության վրա գտնվող Չլդր լիճը կարևոր դեր կսպաղեցնե ցմերային զբոսաշրջության մեջ։ Երաշտը բացասաբար ընդրադարձած է նաև ցկնորսության վրա։ Հրանտ Դինգ հիմնադրամի կողմէ թուրքերեն լեզվով լույս ընձայված լրության ցայնը մադենաշարի առաջին հատորը խոսում են Թուրքիայի հայերը, թարգմանված է հայերեն։ Գիրքի արևելահայերեն թարգմանության շնորհանդեսը կայացել է հայկական բարեգործական ընդհանուր միության Հայաստանի Թահլիջեն ներս։ Գիրքը Հրանտ Դինգ հիմնադրամի 2011 թվականենի վեր իրականացվող փանավոր պատմության շարքի առաջին աշխատանքն է, որտեղ ներառված է 15 հարցազրույց, կատարված Ստամբուլի և Արևմտյան Հայաստանի տարբեր քաղաքներուն մեջ ապրող 15 հայի հետ, որոնք ծնածորեն Գաբրին հայ ինքնությամբ որպես իսլամացած հայեր։ Շնորհանդեսի ընթացքին ելույթ ունեցած են Հայաստանի Ամերիկյան համալսարանի հումանիտար և հասարակական գիտություններու ֆակուլտետի համակագից պրոֆեսոր Հուրի Գաթարյանը, Կալիֆոռնիայի համալսարանի մերձավոր արևելքի ուսումնասիրություններու կենտրոնի ավագ գիտաշխատող Մելիսա Բիլալը։ Լրության ցայնը շարքի մյուս գիրքերու արևելահայերեն թարգմանությունները ևս շուտով հասանելի կլան ընթերցողներուն։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին թեզի կներկայացնենք Մամեն Զալուր գմաղերը ստեղծագործությունը։ Մամեն Զալուր գմաղեր արդարդդ խմոր դներ, վերջակերում կշաղեր, վերջում վրան խաչաներ, խմոր թթվավ շուտերեք, զգնդեր վշորին շարեք, գրտնակ բաթաթու պեշխում, տարեք դրեք թորհատում, շուշոն վազման դուն տաներ, թասար ջուրնեքը հասեր, մարեն շախով Սալովագյան ողջական դարբերակը ներկայացված է Արեմադյան Հայաստանի Պետական Հերուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։